Վերադարձանք տաղավար, իսկ հիմա մի կարևոր բաժնի ենք անդրադառնալու, որոնց հետ նույնպես ունենք առիթ հրաշալի առիթ զրուցելու այս տոնական եթերի շրջանակներում։ Մեր տաղավարում է նոր ալիքի ռեժիսոր Իգա Էմիլյանը, բարի լույս, եւ նոր ալիքի հաղորդավարներ, բայց նաեւ բլոգեր, բայց դեպքում Օվսաննան բլոգեր է, իսկ Բորիսը հանդիսանում է բացի հաղորդավար լինելուց նաեւ դերասան։ Նոր ալիքի բայց Ճիշտ եմ ամեն ինչ ասում, չէ՞։ Բարի լույս, շատ ուրախ ենք, որ դուք մեր տաղավարում եք։ Եվ իհարկե շնորհավորում ենք այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Մենք նույնպես ձեզ շնորհավորում ենք, որովհետև սա մեր ընդհանուր բոլորիս տոնն է։ Միանշանակ։ Երբևէ երազել եք հեռուստատեսությունում, հեռուստաընկերությունում հայտնվելու մասին, թե դա այսպես շատ պատահաբար ստացվեց։ Սկսենք ձեզանից Իգա։ Հա, եթե անկեղծ լինեմ, չեմ կարող ասել, որ երազանք է եղել, որովհետև լավ չէի պատկերացնում ու առհասարակ գաղափար չունեի, թե ինչ է առհասարակ հեռուստատեսությունը, բայց եղել է նպատակ ու հիմա շատ համեստ կհնչի այն արտահայտությունը, որ շատ երջանիկ եմ, որ այստեղ եմ ու ունեմ նման գոլեգաներ։ Բորիս։ Դե ես նույնպես կասեմ, որ դե իհարկե շատ ցանկալի բան է, բայց որպես այդպեսին երազանք ես մանկուց երազում էի դառնալ դերասան։ Իսկ փոքր ժամանակ իմ համար դերասանը դա այդ մարդն էր, որը նկարվում է ֆիլմերում ու խաղում է թատրոնում։ Ես հեռուստատեսությունը չէի պատկերացնում։ Հեռուստատեսությունը իմ համար մեր տան հեռուստացույցն էր։ Հետո դες որ մեծացա, օրերից մի օր պատահաբար հայտնվեցի ու սկսեցի աշխատել, բայց ասեմ, որ շատ հաճելի է։ Հիմա որ այս ամեն պատկերացումները ունենայի, ես բոլոր այն ժամանակը երազ էի։ Ոչ թե դերասան, այլ արդեն հաղորդավար։ Եվ նա չէ։ Դերասանը միևնույն է կա։ Հա։ Կեցես Օվսաննա։ Ինձ համար հեռուստատեսությունը մեր հեռուստացույցից բացվող այսպես գունավոր, լուսավոր մի աշխարհ էր, ու իրականում ես ինձ ուղղակի թույլ չէի կարող տալ երազել, որովհետև չէի պատկերացնի, որ մի օր կհայտնվեմ հեռուստատեսության մեջ, էկրանից այն կողմ, բայց շատ հաճելի է։ Շատ սիրում եմ ու ուրախ եմ, որ ունեցել եմ առիթներ հայտնվել հեռուստատեսությունում։ Մենք էլ ենք շատ ուրախ ու դուք էլ շատ հաճելի անդրադառնալիք։ Նոր ալիքը հանրային հեռուստաընկերության ընտանիքի անդամ է եւ թվային հարթակ է, այսպես ասած, հանրային հեռուստաընկերության։ Պատմեք, ինչպես հայտնվեցիք նոր ալիքում եւ ինչպես ստեղծվեց նոր ալիքը։ Երևի թե սկսեմ ես մի քիչ ավելի 5 ադեր եմ նոր ալիքում, ոչ շատ երկար ժամանակ առաջ ես ինքս աշխատում էի հանրային հեռուստատեսությունում, ռեժիսորական բաժնի անդամ էի ու երբ որ այդ միտքը գաղափարը արդեն պտտվում էր հանրայինի պատերի ներսում, որ պետք է ստեղծվի նոր երիտասարդական հարթակ, երիտասարդական կոնտենտով, կաշխատեն այնտեղ երիտասարդները, կունենանք ոչ փորձառու, ենթադրենք հաղորդավարներ, ում առաջի փորձը կլինի, այսինքն այդ միտքը ինձ միանգամից գրավեց, որ ինքը փորձարարական դաշտ է լինելու ու քանի որ ես լինելով երիտասարդ ինտուզիաստ ասացի, որ շատ կուզենամ միանալ այդ գաղափարին ու նոր ալիքը դեռ գաղափար լինելու մակարդակից սկսած մենք սկսեցինք ինչ-որ կոնտենտ արտադրել, փոքր-փոքր քայլելով հասնել նրան, որ արդեն նոր ալիքը մարտին կլինի 2 տարեկան ու արդեն ունի 80,000-ից ավել հետևորդ YouTube-յան հարթակում, որ հայկական YouTube-յան աշխարհի համար շատ մեծ ցուցանիշ է։ Հրաշալի, իսկ ինչպես եք դուք ձեզ զգում փորձարարությունների կենտրոնում։ Իրականում Միգայի ասած ու բոլոր ասածների, բայց այդ մեկի հետ մանավանդ շատ համաձայն եմ, որ անփորձ հաղորդավարների հետ կապված, որովհետև ես օրինակ փորձ չեմ ունեցել, դու ունեցել ես։ Ես առաջին ալիքի մեդիա ակադեմիայի հաղորդավարական բաժինն եմ ավարտել, ինչի ինձ ահռելի գիտելիք է տվել այս ոլորտում։ Պլյուս մեր YouTube-յան հարթակում մենք ունենք 3 նախագիծ, այս պահին դեռ չեն գործում, որովհետև արդեն նոր ալիքում ենք անում հաղորդում, բայց այդտեղ մի քիչ ինձ փորձել էի եւ հիմա այդ ամբողջ գիտելիքները օգնում են ինձ կիրառել նոր ալիքի հաղորդմանը։ Բարձում եմ մեկն էր անփորձ ես էի այդ։ Հա, բայց ինչ է ուզում ասել։ Պետք է սկսեցի խոսալ։ Որ շատ ուրախ եմ, որ նմանատիպ հարթակ է ստեղծվել, որովհետև օրինակ ես ու իմ ընկերները, երբ որ ինստիտուտում սովորում ենք, բոլորի մոտ կար այդ այսպես ասած վախը, որ հեսա մենք կավարտենք ու ոչ միտեղ, այսպես ասած հնարավորությունը միջոցներ չի լինի, որ ռեալիզացվենք, որովհետև ամեն դեպքում դե տեղերը սահմանափակ են ու խնդիր է ստեղծվում, որ ինչ որ սերունդ պետք է արդեն անցնի թոշակի, որ նոր սերունդը գա, ուրախ եմ, որ sense հարթակներ կան, որովհետև այդ հարթակների արկայության դեպքում պետք չի սպասել թոշակին, որ անցնեն։ Բայց ամեն դեպքում հիմա ավելի հաճելի է դերասան լինելը, թե հաղորդավար լինելը։
Արդեն փորձառու հաղորդավար ես։ Չի ասի փորձառու, բայց չեմ էլ կարող առանձնացնեմ, այսինքն համեմատեմ այդ երկու Հաճելին երկուսն էլ հաճելի է։ շատ Համատեղելի է։ միանշանակ։ Շատ լավ, Օվսանա, ձեր դեպքում մենք գիտենք, որ դուք ակտիվ այսպես բլոգինգով եք զբաղվում։ Ձեզ համար որն է ավելի հոգեհարազատ։ Իրականում երկուսն էլ շատ հոգեհարազատ է, ինչքան էլ իրարից թվում է թե շատ տարբեր են, բայց միևնույն ժամանակ շատ նմանություններ ունեն։ Բլոգինգի աշխարհում դու կարող ես ստեղծագործել ինչպես ուզես, շատ ազատ ես ու տարբեր ձևաչափերում քեզ կարող ես միաժամանակ փորձել։ Հեռուստատեսությունը եւ հաղորդումները ավելի կոնկրետ ձևաչափի մասին են եւ դա էլ է հետաքրքիր։ Դու կոնկրետ ձևաչափում քեզ դրսևորում ես, փորձում ես լինել հետաքրքիր, մատուցել հետաքրքիր կոնտենտ։ Երկու դեպքում էլ դու բովանդակություն մատուցող ես եւ շատ հետաքրքիր է։ Հրաշալի։ Այն կարևոր հարցը տանք։ Որ կարևոր հարցը։ Որը մենք սիրում ենք տալ։ Այո, բոլոր Եվ հյուրերին։ ակնկալում ենք մեր սիրելի Ճիշտ պատասխանը։ պատասխանը։ Չէ, ակնկալում ենք բաց մեր սիրելի, այլ ճիշտ պատասխանը։ Որն է հաղորդումն եք ամենաշատը սիրում առաջին ալիքի եթերում։ Լավ մտածեք։ Շատ պրովոկացիոն հարցով եք։ Ես Մենք հարցնում ենք պրովոկացիա։ պրովոկատիվ երանգով, բայց հարցը ուղիղ եւ բաց։ Մտածեք ու պատասխանեք, խնդրում եմ։ Դե միանշանակ առավոտ լուսոից հետո Ապրես Բորիս, ապրես Բորիս։ Անցնենք Փորձառու հաջորդ հաղորդավար, այ տեսնում ես։ կարծում եմ երկու աստղը շատ լավ Այդքան է, շնորհակալություն։ Իկա։ Առավոտ լուսոյի վիկենդն եմ շատ սիրում։ Շատ։ Բորիս, դու ինչ հաղորդում ես պատասխաներ։ Միանշանակ, դե Բորիս, բայց դու երկու աստղ էիր ասում։ երկու աստղ։ Նաև երկու աստղը։ Նաև, հա։ Նաև չէ, հետո։ Ազատ ժամանակ առավոտ լուսոյից հետո սիրում եմ երկու աստղ։ Օվսանա։ Ես առավոտ լուսոյի ժամին ճիշտ ասած քնած եմ, ֆրիլանսերի կյանքից մի Շատ հատված։ լավ։ Իսկ ինչ եղավ այն ոնց կարելի է, ախր դուք հավելված ունեք վստահ եմ ձեր հեռախոսում, չէ՞։ Հավելվածով կարելի է Խոսք եմ տալիս, ես ամենից հանգստան օրին հետո եք քնում Օվսանա։ ես գիշեր աշխատում եմ, մինչև ուշ գիշեր եւ առավոտյան այն ժամին, երբ որ մարդիկ արդեն արթնացել են, առավոտ լուսոն նայում են եւ լանչ են անում, այդ լանչին արթնանում եմ։ Բայց ասա որ մայրիկը տա միշտ նայում։ Այո, իհարկե։ Մայրիկը նայում։ Կարծում եմ մանավանդ այն մարդիկ, ովքեր տանն են լինում, մայրիկները եւ այլն հաստատ նայում են առավոտ լուսոն եւ շատ են սիրում եւ ամեն օր ձեր բարի ժպիտով արթնանում են։ Ամեն դեպքում շատ լավ հասկացանք, բայց ո՞րն է ամենասիրելի հաղորդումը առաջին ալիք։ Երևի թե այս վերջերս շատ եմ դիտում այլ կերպը։ Երկու աստղը, ինչպես նաև ցանկացած հաղորդում կամ պրոյեկտ, որտեղ ներգրաված է Հրաչուհի Ութմազյանը։ Կներեք, իրենից շատ եմ սիրում։ Մենք էլ Հրաչուհ Բարևներ ուղարկենք։ Մենք էլ շատ ենք։ Մենք բոլորս քեզ ձեռքով ենք անում։ Լավ, իսկ նոր ալիքով որն է ամենաշատ սիրելի հաղորդումը։ Թող իրենք պատասխանեն, որովհետև ոնց որ հաղորդումների մեծամասնությունը ես եմ նկարում ու տենց մի քիչ սխալ կլինի հիմա։ Դե որն էլ պատասխանեն ճիշտ կլինի։ Դե ավելի լավ ասեմ հաղորդում, որը որ ավարտվել է, իմ ամենաառաջին հաղորդումը հենց կոչվում էր Զավզակներ։ Կասեմ, որ դա է իմ ամենասիրելի հաղորդումը։ Շատ լավ, Զավզակները։ Բորիս։ Դե կապի մեջ միանշանակ ես։ Ուրիշ տարբերակ չկա կարծում եմ։ Ատր կարող է ովսը ունենա։ Իմ ֆավորիտն էլ իմ հաղորդումն է, կներեք, կոնցեպտով շատ հետաքրքիր է, անկախ եթե դա նույնիսկ Բորիսը վարեր, ես շատ կսիրեի From Շուկան, ինչպես նաև Բորիսի կապի մեջը շատ հետաքրքիր է։ Ես միշտ դիտում եմ Բորիս։ Այ մենք ուզում ենք սկսել From Շուկայից։ Պատմեք հաղորդման մասին, ինչպես ծնվեց գաղափարը։ Դու ասա ինչպես ծնվեց գաղափարը։ Տեսեք, ինչպես որ հեռուստատեսությունը, այդպես էլ նոր ալիքը փորձում է ստեղծել իր YouTube-յան եթերացանցը։ Ու մենք միշտ փորձում ենք այնպիսի հաղորդումներ միաժամանակ մտածել, որոնք որ իրարից կոնցեպտուալ բավականին տարբեր կլինեն ու հետևելով, այսպես ասած, աշխարհի տրենդերին, հասկացանք, որ հիմա վինտաժ շուկաները շատ ակտուալ են։ Ու Հայաստանում էլ կա վինտաժ շուկա, որի մասին շատ քչերը գիտեն, ու մենք մտածեցինք հաղորդում, որը որ կանադառնա հենց վինտաժ շուկային, այսինքն իմաստային նաև այնպես է, որ մարդիկ կարող են թույլ տալ իրենց հագնվել նորաբոջ, բայց չծախսել շատ մեծ գումարներ, ու դրա համար իրենց պետք է օրինակ։ Իսկ հայտնի մարդկանց ներգրավել այդ հաղորդման մեջ օգնում է նրանով, որ կարողանում ես միանգամից ավելի մեծ լսարանի կանչել եւ ցույց տալ այդ ամեն ինչը։ Իսկ թե ոնց են անցել նկարահանումները, այդ Օվսանայի ամենասիրած հատվածն է, թող ինքը պատմի։
Համեցեք։ Շատ ինտրիգային, շատ անպատկերացնելի։ Դե Ինչ ինտրիգներ են տեղի Եթե ձեր օրինակով ասենք, դուք գալիս եք այսպես գեղեցիկ տաղավարում նստում, մենք կարծես պատերազմի դաշտ գնայինք այդ հաղորդումը նկարահանելիս։ Ինչու՞։ Որովհետև իրականում եղել էին դեպքեր, երբ այդ շոկա գնացել էին տարբեր մարդիկ եւ նկարել էին հոլովակներ եւ տեղադրել TikTok-յան հարթակում ծաղրելու նպատակով։ Եվ երբ մենք գնացինք, նախ նշեմ, որ մենք այնտեղ վաճառողներից եւ ոչ մեկին կադրում ցույց չէինք տալիս եւ իրենց ասում էինք, որ գիտեք, մենք մեզ ենք նկարում եւ ձեր տեսականին եւ ձեզ կադրում չենք ցույց տալիս։ Իրենք ամեն դեպքում իրենց վատ փորձը ունենալով շատ ագրեսիվ էին մեր նկատմամբ եւ ունեցել են շատ ինտրիգային դեպքեր։ Բայց լավ բան կարող եմ ասել, երբ արդեն 2-3 եթեր հեռարձակվել էր եւ ես որոշեցի գնալ այնտեղ իմ Instagram-ի համար հոլովակ նկարելու, արդեն մեզ այնտեղ շատ լավ էին նայում։ Ասում էին, գիտեք, մեզ ասել են, որ այդ մարդիկ ում դուք բերում եք իրենց մոտ գովազդները թանկ են, դուք մեզ գովազդ եք անում, ասում վերջապես։ Իդեպ իմ պիջակը այնտեղից է, գնել ենք կամ 1000 կամ 2000 դրամով, բոլորովին նոր, պիտակով։ Եվ ասեք, որ եթե չասեիք, գուցե չկռահեիք, որ շուկայից է գնված։ Ինձ համար բացարձակ կապ չունի որտեղից է գնել, ձեզ շատ է պես համապատասխանում, սազում ու շատ գեղեցիկ է։ Շնորհակալություն։ Կարող եմ ասել, որ միանշանակ հիմա այնտեղ մի քանի անգամ ավելի շատ մարդ կարող եք տեսնել շուկայից ելելով, քան մինչև հաղորդման նկարահանումներն էր։ Դա բոլորն են փաստում, ու այսպես գեղեցիկ աղջիկներ, գեղեցիկ հագնված գնում են ինչ-որ բրենդային օձիկ փնտրելու, ու իմ կարծիքով դա շատ հաճելի է ու շատ լավ մշակույթ է, որը կարող է զարգանալ Հայաստանում։ Կեցեք դուք, իսկ հետաքրքիր է ինչպես եկավ 3 ավելորդները հաղորդման գաղափարը։ Դե նշեցի, որ փորձում ենք այնպիսի կոնտենտ ստեղծել, որը որ չի կրկնվի մանավանդ հենց մեր հարթակում, այսինքն մենք միաժամանակ տեղադրում էինք 3 կոնտենտ մեկ շաբաթվա ընթացքում, կար ոդկաստ, որը որ վարում էր Բորիսը, ունեինք From Շուկա հաղորդումը, որը առհասարակ ոչ տաղավարային հաղորդում է եղել, եւ սկսեցինք 3 ավելորդները Միտքը եկել է նրանից, որ երբ որ ես եւ Ալիքի պրոդյուսերը նստած խոսում էինք Անուշիկը Խերունց, հասկացանք, որ մենք չունենք այնպիսի հաղորդում, որը որ օրինակ կվարեն կանայք, հիմնականում մեզ մոտ հաղորդավարները, մինչև Օվսաննան էլ մեզ միացավ, ոնց որ հետեր այսպես ասած տղաներ են եղել ու հաղորդումներն էլ մենք ոնց որ YouTube-ի ստատիստիկայով նայում էինք, շատ ավելի շատ տղաներ էին նայում ու հասկացանք, որ ինչ որ կանացի ինչ որ հաղորդում է պետք ունենալ ու հենց որոշեցինք, որ կունենանք միանգամից 3 հաղորդավարուհի, մեկ էլ չէ, երկուս էլ չէ, 3 հաղորդավարուհի ու կխոսենք այնպիսի թեմաներից, որը որ չեմ ուզում ասել տաբու է, բայց շատ չեն խոսում, մանավանդ եթերների ընթացքում, այսինքն հարաբերություններից, ստացված հարաբերություններից, չստացված հարաբերություններից ու ուզեցինք, որ այդ հաղորդումը շատ ինտերակտիվ լինի, այսինքն ռեալ մարդիկ մասնակցեն այդ հաղորդմանը, ոչ թե, չգիտեմ, օրինակ դերասաններ, չկար սցենար ընդհանրապես, գալիս էին երիտասարդներ, չնայած ոչ միայն երիտասարդներ, կային մարդիկ, ովքեր ունեին տարիք, ովքեր ունեին երեխաներ, ամուսնալուծված էին եղել, կյանքի մեծ փորձ, բայց ինչ որ մի պահի իրենց մոտ ինչ որ բաներ չի ստացվել ու իրենց պետք էր զուտ կողքի կարծիք։ Ինձ հետաքրքիր ինչի ավելորդներ։ Որովհետև մենք այնտեղ հատված ունեինք, ժամադրության հատված, այսինքն 3 տարբեր մարդիկ գալիս էին, ենթադրենք մենք ունենում էինք հերոս, ու այդ հերոսի համար եւս դիմել էին 2 հերոսուհի, ովքեր որ կուզենային հանդիպել, ծանոթանալ իրար հետ, բայց այդ հանդիպումը հենց մեզ մոտ էր կայանում, ու 3 հաղորդավարները մասնակցում էին այդ հանդիպմանը, ու հերիք չի մասնակցում էին, մի հատ էլ այդ մարդիկ երբ որ ծանոթանում էին, ու եթե ինչ-որ մի բան այն չէր գնում, նրանք միջամտում էին, ասում էին, «Էս նորմալ է, էս նորմալ չի, էս red flag-ը, էս green flag-ը», ու մեկնաբանում էին, թե կողքից դա ոնց է նայվում, այսպես ասած, ենթադրենք մեզ մոտ դեպք է եղել, որ կին ասել է, «Ոյ, շատ գեղեցիկ պիջակ ունեք, շատ է ձեզ սազում», այդ տղամարդը ուղղակի ասաց «Մերսի», աղջիկները տեղ միջամտեցին, ասացին, «Դու ինչու կոմպլիմենտ չես անում, օրինակ»։ Մի խոսքով տենց ինտերակտիվ հաղորդում է։ Շատ հետաքրքիր։ Շատ լավ։ Մենք գիտենք ու էլի ինտրիգները շատ են։ Նորալիքը ինտրիգա շատ է, ինչպես մենք հասկացանք։ Ինչը շատ լավ է։ 10 րոպեների ընթացքում ինչը շատ լավ է իհարկե, փորձարարական դաշտում։
տենց Դա համարձակության մասին է հենց խոսում։ Ոչ թե ինտրիգների կողմնակիցն ենք, այլ հետ համարձակության կողմնակիցն ենք, ինչը շատ ողջունելի է։ Արդյոք փակագծեր կբացեք հեռուստադիտողների համար։ Ոչ։ Շնորհակալություն, Բորիս, անցնենք հաջորդ հարցին։ Պետք է խոսել հենց Բորիսը, որովհետև ինքը նկարահանվել է սիթքոմում, ով էլի ճիշտ կլինի ինքը մտածի, թե որ փակագծերը Մի փոքր փակագծեր, ամբողջությամբ չէ։ Պատմությունը Չէ, մի պատմի։ Չէ, պատմությունը զուտ փոքր ինչ Բայց որ մենք ուզում մարդիկ ենք պատկերացնեն մի պատմությունը։ փոքր ինչի մասին, հա։ Փոլվի արա։ Քո կերպարից խոսի։ Դե իմ կերպարից որ խոսեմ արդեն པարզ է դառնում պատմություն։ Դա սփոյլ չեմ անում, չի թողում, տեսնում եք, եկել է որ խանգարի։ Հա, իմ կերպարը նա տղա է, որը այսպես ասած կրում է 90-ականների բակայդ մշակույթը ամբողջովին սենց հոգով սրտով մի քիչ էլ չափազանցրած։ Ու Իսկ ո՞րն էր այդ ժամանակվա մշակույթը։ դե Լուրջ ենթամշակույթ ունենք 90-ականներից։ Դե տարբեր էին այդ ժամանակ։ Կային մշակույթներ, որ բոլորը խրախուսում են եւ կային մշակույթներ, որոնք այսօր նույնպես շատ են խրախուսվում, բայց այն ժամանակ չէին խրախուսվում։ Հիմա որ կոնկրետանանք որ ավելի ուղղակի պատկերացումներ ունեմ պատմություններից եւ լսած դեպքերից, այսպես ասած մեկ բառով քյարթու, հա։ Հասկացանք։ Փողոցային ինչ-որ մի տղա։ Փողոցային ինչ-որ մի տղա, հա, ու այսպես ասած նրանց դեմ ավելի շատ դեմ լրիվ հակառակ աշխարհայացք, լրիվ հակառակ ապրելակերպ ունեցող էլի երիտասարդներ են, որոնք գալիս են հայտնվում են իրանց բակում ու այստեղից սկսում է իրանց մեջ պատմություն։ Հետաքրքիր։ Եթե ամփոփենք, կասենք, որ ուղղակի կարծրատիպերի բախման մասին է, չկա ճիշտ ու սխալ, կան ինչ-որ կարծրատիպային մտածելակերպներ, ու մենք այդ սիթքոմի շնորհիվ ուզում ենք ցույց տանք, որ չկա ճիշտ մտածելակերպ, սխալ մտածելակերպ կա, ինչ-որ ոչ կա կարծրատիպ, որոնց որ պետք չի մերժել, դրել, փոխել, նույն մարդիկ կարող են մի տեղում միասին շատ հանգիստ ապրել առանց որևիցե ինչ-որ խնդրի։ Մենք անապերք սպասենք սիթքոմին նույնպես, բայց այլ ինչ նորությունների սպասենք։ Դե մենք արդեն ամփոփում ենք տարին, արդեն խոսեցինք այդ հաղորդումների մասին, որը որ մինչև տարվա վերջ կցկվի, դեկտեմբերին շատ հետաքրքիր եթերներ ենք ունենալու ամանորյա։ Իսկ հիմա պլանավորում ենք նոր եթերաշրջանը, ինչպես եւ առաջին ալիքն է պլանավորում իր եթերաշրջանը, կարող եմ վստահությամբ ասել, որ լինելու են նոր ձևաչափեր, նոր առաջարկներ, նոր դեմքեր եւ շատ դեմքեր, այո, նոր դեմքեր, եւ շատ այլ հետաքրքիր եւ տարբերվող կոնտենտ կստեսնենք։ Մեզ մնում է ընդամենը հետևենք։ Այո։ Նոր ալիքին։ Բաժանորդագրենք։ Այո։ Տնանգիր են կարել այդ տեքստերը։ Հետևեք, բաց մի թողեք մեր նոր հաղորդումները։ Վստահաբար չէ որ այնտեղ երիտասարդ նոր մտքեր, նոր հետաքրքիր կրեատիվ մտքեր, նոր ինտրիգային մտքեր ստեղծող, համարձակ, այո, անձիկ են աշխատում։ Շատ շնորհակալություն Օվսանա, Բորիս, Իկա, որ դուք մեր տաղավարում եք ու այս տոնական օրով մեզ հետ կիսվեցիք նաև նոր ալիքի նորություններով, աշխատանքներով, հաղորդումներով։ Ձեզ լավ տոնական տրամադրություն ենք մաղթում։ Թող ձեր ձեռքբերումները լինեն շատ ավելի շատ։ Շատ շնորհակալ ենք ձեզ։ Եվ մենք էլ միանում ենք բոլոր բարեմաղթանքներին եւ շնորհավորանքներին, կուզեի նաեւ շնորհավորել այս պատի այն կողմում գտնվող բոլոր աշխատակիցներին, ովքեր, այո, կարևոր մարդիկ են, այո, շատ ովքեր կարևոր որ մարդիկ միշտ ապահովում են մեր անխափան եթերները։ Շնորհակալություն բոլորիդ։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Եթե ունեք բարեմաղթանք, լսենք ձեզ նաև։ Չէ։ Ամեն ինչի կան ասել։ Ճիշտ ասեց, շատ գեղեցիկ ասեց։ Օվսաննա։ Ձեր ամենօրյա աշխատանքը ստեղծում է մեր իրականությունը էկրանից այն կողմ եւ շնորհակալ ենք եւ էկրանից այս կողմ եւ այն կողմ գտնվող մարդկանց, ովքեր աշխատում են հեռուստատեսությունում եւ ստեղծում գունավոր եւ հաճելի եթերներ։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն նույնպես։ Ձեզ լավ տրամադրություն այսօր։ Իսկ մենք տրամադրությունը լավ ապահովելու գաղտնիքը վաղուց արդեն բացահայտել ենք։ Վստահ եմ դուք էլ նույնպես երաժշտությունն է, չէ՞։ Լսենք երաժշտություն։ Սիրով միասին լսենք երաժշտություն, որից հետո պետք է վերադառնանք, մնացեք մեզ հետ, որպեսզի շարունակենք։